Արի 3-ը ստատիտողներ, երկիր մեդիայի եթերում երկրի հարցի հերթական թողարկումն է։ Այսօր ազգային ժողովը արտահերթ նիստով առաջին ընթերցմամբ ընդունեց կառավարության կառուցվածքային փոփոխությունների մասին օրինագիծը, կողմ քվեարկեց 77 դեմ 2 ձեռնպահ 9 պատգամավոր։ Ամենաակտիվ քննարկումներն ընթացան Էկոնոմիկայի նախարարության գործառութային հնարավոր փոփոխությունների շուրջ, հիշեցնեմ, որ նոր նախագծով այն վերանվանվելու է Տնտեսական զարգացման և ներդրումների նախարարություն և Էկոնոմիկայի վերափոխված նախարարության իրավասությունից դուրս են գալու զբոսաշրջության և տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը։ Հայտնի է նաև նոր նախարարի անունը՝ Սուրեն Կարայան։ Նոր կառավարության տնտեսական քաղաքականության և կառավարության կառուցվածքային փոփոխությունների շուրջ այսօր երկրի հարցի տաղավարում կզրուցենք Հայաստանի նախկին վարչապետ, ազգային ժողովի ՀԱԿ խմբակցության պատգամավոր Հրանտ Բագրատյանի հետ։ Հրանտ Բագրատյանը ծնվել է 1958 թվականին Երևանում։ Ավարտել է Երևանի ժողովրդական տնտեսության ինստիտուտի ճյուղային էկոնոմիկայի ֆակուլտետը և հասարակական մասնագիտությունների ֆակուլտետի իրավաբանական բաժինը, ապա Հայաստանի գիտությունների ակադեմիայի տնտեսագիտության ինստիտուտի ասպիրանտուրան, տնտեսագիտության դոկտոր է, պրոֆեսոր, արժույթի միջազգային հիմնադրամի պատվավոր դոկտոր։ 1993-96 թվականներին եղել է Հայաստանի հանրապետության վարչապետ, 1998-2006 թվականներին Երևանի կոնյակի գործարանի և դրա տնօրենների խորհրդի փոխնախագահ, 2012 թվականից ազգային ժողովի պատգամավոր է։ Արի 3-ը, պարոն Բագրատյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Դուք դեմ եք այս տեսքով նախագծին, կոնկրետ ինչ առաջարկություններ և դիտողություններ եք ներկայացրել կառավարության կառուցվածքային փոփոխությունների շուրջ։ Գիտեք ինչ, նախ ուզում եմ ասել, որ ամեն մի կառավարություն աշխատում է այնպես, ինչպես ուզում է։ Եվ ես գտնում եմ, որ լավ կլիներ կառավարության սկզբից ծրագիր ներկայացնել, հետո որոշենք ինչ կառուցվածք է պետք իրեն դրա համար։ Մեր ժամանակ ընդհանրապես կառավարության կառուցվածքը հաստատում էր նախագահը։ Սահմանության վերջին տարբերակում իմ դիտողություններից մեկն էլ այն էր, որ պետք չէ, որ սահմանությունը պահանջի կառավարության կառուցվածքը օրենքով լինի։ Այնուամենայնիվ իրենք կառուցվածքը ներկայացրել են օրենքի տեսքով և մենք քննարկում ենք։ Ես պարզապես մի քանի խորհուրդներ տվեցի։ Ա. Քիչ անհասկանալ էր ինձ համար ներդրումների նախարարությունը։ Բացատրություն չկա դրա, որտեվ տնտեսական զարգացման և ներդրումների։ Հա, եթե մենք ուզում ենք, որ ներդրումներ լինեն, ապա այդ դեպքում ինչու չենք զարգացնում արժեթղթերի շուկա, որ 2006 թվականից այդ գործառույթը կենտրոնական բանկինն է, և մենք գիտենք, որ շուկայի կապիտալիզացիայի ցուցանիշը տատանում է 0.5-ից մինչև 1%։ Հայաստանում այդ ցուցանիշը 9 անգամ ավելի ոտն է, եթե 1% հաշվում, քան թե ասենք գազային սեկտորը։ Նախկինում ո՞վ է կարգավորել դա, Էկոնոմիկայի նախարարությունը։ Չէ, նախկինում կար հատուկ հանձնաժողով։ Ես դրան էլ էի դեմ։ Իմ կարծիքով սա կամ Էկոնոմիկայի նախարարության, կամ Ֆինանսների նախարարության գործառույթ։ Հիմա տեսեք, մենք ես կարող ենք ասել, որ ասենք ԴՕ-ի ինդեքսը 14,000-ից 15,000-ի սահմաններում է, հա՞, FTSE-ին, չգիտեմ, այնտեղ 1400-ի սահմաններում է, կամ Բովեսպան, կամ ՔԱԿ 40-ը, կամ S&P-ին, ես երկիր իր ինդեքսը չունի։ Այսինքն, այդ ինդեքսի մեծությամբ մենք հստակ կարող ենք դատել Էկոնոմիկայի շարժի վերաբերյալ, հստակ կարող ենք արդեն ամիսների ընթացքում դատել կառավարության գործունեության արդյունավետության վրա։ Մենք ասում ենք, բիզնես համույթը վստահում է վարչապետին կամ նախագահին։ Լսեք, նախկին վարչապետի օրոք նույնն ենք ասում, նախկինի նախկին օրոք նույնն ենք ասում, լսեք, բայց դա այդպես չի։ Վստահում է, թե չէ, պետք է Երևան ներդրումների ծավալից։ Ինչպեսին են ներդրումների ծավալը։ Մենք պետք է ասենք ֆոնդային բորսը, որը ձևականորեն չկա, իրականում կա։ Տեսեք Վրաստանի առաջընթացը։ Այս հարցը Վրաստանում այսօրվա վիճակով 10 անգամ ավելի լավ լուծված։ Եվ ես բնականաբար ասում էի, ախր թողած դա, ճիշտ ասած, այդ կարևորը, կարևորագույնը, հիմա մենք, եթե մենք Էկոնոմիկայի նախարարության անվանման մեջ դա մտցրեցինք, հարց ենք լուծում։ Ի դեպ, կառավարության նիստում առաջարկում էր ձեռնարկատիրության աջակցության, հիմա փաստորեն դա էլ հանեցին։ Դե ձեռնարկատիրության աջակցության հարցը, գործառույթը
կառավարության իշխանությունների վրա դրված է սահմանադրությամբ, էլի, հասկանում եք։ Բայց հիշում եք նոր վարչապետի այն խոսքը, որ ձեռնարկատերը պիտի իմանա կոնկրետ հասցե, մեկ հասցե, պիտի այդ ուղությամբ գա։ Կարծես թե նպատակն արդարացնող քայլ է, բայց տեսնում եք, որ վերջնական տարբերակում տնտեսական զարգացման եզրաբառն է ընտրվել։ Տնտեսական զարգացում բառը լավ է, բայց մենք ունեցել ենք առևտրի եւ տնտեսական զարգացում։ Հա, իմ խոյն ամուսնամ ճիշտ է, պետք է անվանել էկոնոմիկայի եւ զարգացման նախարարություն։ Եվ վերջապես բացատրել, որ տեղին ունենալու կտրուկ փոփոխություններ այդ նախարարությանը մենք մասնավորապես կհանձնարարենք, ենթադրենք արժեքթղթերի շուկան։ Դե զարգացման նախարարություն ունենք, պարոն Բագրատյան, տարածքային կառավարմանը կցվեց զարգացման բառը։ Ահա։ Հիմա ինչ ասեմ, տարածքային կառավարումը զարգացման հետ պետք չի կապել, որովհետև զարգացումը ընդհանուր գործառույթ է, ընդհանուր հարթության գործառույթ է, զարգացում կա կապում էլ, զարգացում կա էներգետիկայում էլ, հոգամետը չեն գրել զարգացման բառը։ Եվ որ ասում ենք էկոնոմիկա եւ զարգացման նախարարություն, նկատի ունենք երկու կարևոր բան, որ անում է պետք է անի այդ նախարարությունը։ Առաջինը, հենց այդ նախարարությունը պետք է ամփոփի եւ իմի բերի փաստաթուղթ կազմի հաջորդ տարվա կամ հաջորդ պլանավորող ժամանակաշրջանի տնտեսական քաղաքականության մասով։ Ամփոփի բոլոր ծրագրերը։ Եվ երկրորդը այդ նախարարությունն է, որ բոլոր ծրագրերից պետք է ջոկի եւ առաջնահերթային համարի, ասենք, որոշակի քանակի ծրագրեր, քանի որ բյուջեի համապատակեն։ Սա ամենևին չի կարող լինել ֆինանսների նախարարության գործառույթը։ Ֆինանսների նախարարությունը ունի միշտ դեֆիցիտային բյուջե, աշխարհում 4-ից 10 երկիր վերջին 3 տարում ունեցել են պրոֆիցիտային բյուջե, բոլոր ունեն դեֆիցիտային բյուջե։ Փողը միշտ քիչ է։ Եվ ինքը միշտ սիրում է փողը ծախսել այնպես ուզում է, ինքը չպետք է որոշի փողը ինչպես ծախսվի։ Պարոն Բագրատյան, մեկ այլ կարևոր հիմնահարց, որը կրկին դուք բարձրաձայնեցիք, կրկին անվանափոխության հետ կապված, արտաքին առևտուրը, կարծես թե այստեղ հիմնական բաղադրիչ չէ։ Էկոնոմիկայի նախարարության տիրույթում է այն, թե ոչ։ Արտաքին տնտեսական կապերի գծով ստեղծված է արգորդ նախարարի տեղակալի պաշտոն։ Դա սխալ է փոքր պետության համար, դա մեր ամենանեղ տեղն է։ Արտահանում, այսպես ասենք, արտահանման ոլորտ։ Մեր մոտ արտաքին առևտրաշրջանառությունը, որը կազմի 5-ից 6 միլիարդ, որից 1.5 միլիարդ արտահանում են 3.5-4-ը ներմուծում, կազմում է հնայի 60%-ը, դա համատարբեր մեծ թիվ է, փոքր երկրների մոտ մեծ թիվ է։ Աշխարհում միջին թիվը 27% է։ Ըստ որում ունենք ահավոր դեֆիցիտ։ Դրա համար հատուկ պետք է զբաղվել։ Եվ մեր մոտ, քանի որ երկիրն է փոքր, ֆեդերալ չի, կապվել, ճշտել քաղաքի քաղաքական կոմ արգորդ նախարարության հետ միշտ էլ կարելի էր։ Բայց ստեղծել արգորդ նախարարությունը նման պաշտոն, չգիտեմ, չդնել այնտեղ մասնագետի համապատասխան, մասնագետ չեմ, գիտենք, ճանաչում ենք ու մի նշանակում, հասկանում եք։ Ես չեմ հասկանում, այսինքն, երբեմն այն տպավորությունն է, որ այս երկրում հարցերը այսպես են լուծվում, ով առաջինը հասնի նախագահին ասի այդ բանը, առաջարկանի։ Եվ ըստեղ է, որ ոչ այդ վերլուծ այդ բաները չեմ բերում դրական արդյունքի։ Եթե համատարբեր նայենք այն տարիներին, երբ որ մեր մոտ գոնե արտահանումը աճում էր, ասեմ, որ արտահանումը վերջի, ես կարող եմ թիվը մի քիչ սխալ ասեմ, վերջի 5-6 տարում չի ավելացել։ Օրինակ այս տարի 19% ավելացել առաջին կիսամյակում։ Երբ որ Վրաստանը կրկնապատկել է։ Վրաստանը կրկնապատկել է, իսկ այսինքն տարի էլ առաջին կիսամյակում 19%-ից կարծեմ ավել պակասել էր։ Այսինքն իրականում մենք այն Լենինի խոսքերն են, մի քայլ առաջ, երկու քայլ ետ տվենք աշխատում։ Ես կարծում եմ, որ Տիկին Վալովայան էր սիրում այդ թվերի հետ խաղալ։ Ահա, Վալովայան խաղում էր այդ թվերի հետ, հիմա էլ է խաղում, հիմա էլ։ Անպատասխանատու որոշումներ են իրանք Տիգրան Սարգսյանի հետ ընդունում, անհասկանալի որոշումներ են ինձ համար։ Գիտեք, որ Մաքսային միությունը գոյություն 2 տարի, առաջի տարի ներքին առևտուրը 5 պետությունների մեջ կրճատվեց 25%, այս տարի 20%-ը կրճատված։ Կիսել են առևտուրը։ Եվ որ պիտի աճեր, եւ ես չգիտեմ ինչ բան է, Վասյուկիներ պիտի լինեին, հա։ Դրա համար ես կարծում եմ, որ այն տարիներին, օրինակ, ստացած 97-ին, նո, այսպես ասեմ, 99-ից 2000-ից եւ այլն, երբ որ
Այն ամենավարտակին առևտրաշրջանառությունը սկսեց թափով ավելանալ, այն ժամանակ միշտ էլ որպես կանոն մենք ունեցել ենք արտաքին առևտրի գծով մարմին հատուկ։ Մեզ մոտ դժվար չի, որպեսզի դրա այդ հարցերը տնօրեն ուղղ զանգի արգորս նախարարության ամուսխան պաշտոնյային և համաձայնեցին։ Պարոն Բագրատյան, ձեր վերջին ելույթում բավական կտրուկ արտահայտվեցիք առևտրի կենտրոնների և խոշոր տնտեսվարողների դեմ, նշելով, որ պաստորեն մանր և միջին բիզնեսի դեմ ուղված պաստորեն կարծես թե հատուկ քաղաքականություն է տարվում և դրանք հազարներով վերանում են ցանկացած մոլի հայտ գալուն պես, բայց այդ մոլերը վաղուց արդեն կան և դեռ շարունակում են բացվել։ Հիմա խստագույն միջոցներ եք առաջարկում մեր կառավարությանը դրանց դեմ պայքարելու համար, ինչ նոր հարկատեսակների սահմանում, հարկային բեռի ավելացում, ինչ պետք է արվեն առևտրային այդ կենտրոնները։ Ցանկացած ոլորտում կարող է լինել խոշոր, պետք է լինի խոշոր, պետք է լինի միջին, պետք է լինի փոքր, պետք է լինի միկրո, մինչև ինքնազբաղվածություն։ Ինչու է դա կարևոր։ Վերջնասում մենք կարող ենք Երևանում բացել 10 հատ մոլ ու ասել մնացած խանութները փակվեք։ Այսինքն մենք առևտրի ոլորտում վերացնենք փոքրը, միջինը և այլը։ Բայց դա ծնում է արտագաղթ։ Հասկանում եք։ Շատ հաճախ, օրինակ, գյուղում, հաճախ կարելի է մոտենալ գյուղացին, ասել հողը տուր ինձ, դու ոչինչ մի արա, արի ինձ մոտ աշխատի։ Դե եթե այդպես է, ասենք պատկերացեք ձեզ դրեք այդ գյուղացու տեղը, գնում եք, մի կես տարի աշխատում եք, կարծես թե այդ հողը մշակելու ծանր բեռնել ձեզնից վերցրել են, հետո մտածում եք, որ ես պիտի վարձով աշխատեմ, ինչի՞ չգնամ Ռուսաստան։ Ավելին, եթե հնարություն եմ, ինչի՞ չգնամ Ֆրանսիա։ Բայց եթե դու գյուղացի ես, մշակում ես քո հողը, քո արտադրանքի մշակման գյուղում գտնվող արտադրամասում ունես փայ կոոպերատիվ, վաճառքում գործող կազմակերպությունում ունես փայ, այլ ոչ թե ուրիշին ես հանձնում, ավելացած արժեքը դրանով մնում է գյուղում, նույնիսկ եթե դու ավելի պակաս ես վաստակելու, քան թե Ռուսաստանում կամ Ֆրանսիայում, որպես բանվոր կվաստակեր, դու ասում ես, սա իմն է, ես այստեղ տեր եմ։ Մյուս խնդիրը, որ ամբողջ տնտեսությունը կենտրոնանում է խոշորի ձեռքը, անպայման ելնում է կապիտալի արտահանում։ Տեսեք, խոշորը պիտի թողնի, որ մանրն էլ աճի, չէ՞։ Այլապես խոշորը, որ արտադրում է այդ մոլը, որ աշխատում է խոշոր, այնտեղ մեկը պիտի կարան գնա առևտուր անի, այլապես անիմաստ է, չէ՞, մոլը։ Բա որ առևտուր կարանա գնա անի, այդ առևտուր անողը պիտի կարողանա ինքը վճարունակ դառնալ, չէ՞։ Որպեսզի վճարունակ դառնա, ինքն էլ պիտի ինչ-որ բիզնեսով զբաղվի, փող աշխատի, չէ՞։ Չի լինի, որ խոշոր փակ արատավոր շրջան է ստացվում։ Արատավոր շրջան, դա ես զգուշացնում։ Սա պատահական խոսքեր չեմ ասում։ Պարոն Բագրատյան, ձեր խոսքերից մեկը վերջերս ասած, վերադառնանք ու շարունակենք քննարկումը, խնդրեմ։ 4-5 տարուց Հայաստանը կհայտնվի Հունաստանի կարգավիճակում սնանկացման եզրին, չի կարողանա մարել պետական պարտքը, որովհետև նախորդ տարիներին երկրի պարտքն աճել է անգամներով, ինչդեռ տնտեսությունը դոփում է տեղում։ Հրանտ Բագրատյան։ Շարունակելով ձեր պնդումը, վերջին 8 տարվա ցուցանիշները հակիրճ աչքի անցկացնենք, պետական պարտքը 1.5 միլիարդ դոլարից հասել է 5 միլիարդի, հնան վերջին 8 տարում փոքր վարիացիաներով նույնն է 11 միլիարդ։ Այստեղ ինչ վիրահատական միջամտության կարիք կա, ինչ միջոցներ պիտի ձեռնարկվեն, որ այս ահավոր դիսբալանսը փորձենք շտկել։ Նայեք, վերջին 8 տարում հանրապետության տնտեսությունը, եթե տարեկան 7% աճեր, հապա մոտարպես կուտակայնով կազմեր 65% պիտի աճեր։ Ես վերջին 8 տարի ասելով նկատելում 2008-2015, դա 8 տարի անում, չէ, 8-ին նտաշվաց։ Դրա փոխարեն հանրապետության տնտեսությունը աճել է շուրջ 20%։ Այդ էլ դրամով, դոլարով նույնն է մնացել, քանի որ կուրսը փոխվել է։ Այս օրում Տիգրան Սարգսյանի օրոք տարեկան միջին աճը կազմել է 1.5%։ Հովիկ Աբրամյանի օրոք մի քիչ թիվ բարձացել է 3.5%։ Բայց աճ կա, աճ էլ կա։ Հա, տեսեք ինչ է կատարվում։ Դա ԱՎՑ-ի ցուցանիշներն են, պարոն Բագրատյան։ Հա, այն որ դուք չեք վստահում ԱՎՑ-ի։ Բոլորը չեն վստահում, ուրիշ թիվ չկա։ Այդ էլ հլը այդ թվերը կարող են։ Այլ ընտրանքային մեթոդներ կան հաշվում իրականացնելու։ Չէ, չէ, ուրիշ բաներով ստուգում ենք մենք պարզապես։ Հիմա նայեք։ Օրինակ ավելի վստահելի արտաքին առևտրի թվերը այդտեղ ավելի քիչ են կարողանում խոփել, մյուս երկրներով ստուգում ենք։ Բացում ենք աշխարհի մնացած 193 երկիրը, նայում ենք իրենց առևտուրը Հայաստանի հետ և կարողանում ենք ստուգել, մերոնց ասած թիվը ճիշտ է թե չէ, այդքան բան։ Չէ, չէ, բայց միտքս շարունակեմ, շատ հետաքրքիր արձակ տվել էլի։ Հիմա 8 տարում Հայաստանի Հանրապետություն մտել է մոտարապես ուրեմն 11 միլիարդ դոլարի տրանսֆեր 8 տարում։ Մեր հնայի չափ։
մեկ տարվա։ Հայաստանի Հանրապետության պետությունը վերցել է 3.5 միլիարդ, տարավ 14.5։ Հայաստանի Հանրապետության իրավաբանական անձիկ, ասենք բանկերը եւ այլն, վերցել են եւս 3 միլիարդ բարք, տարավ 18։ 8 տարվա մեջ երկիրը մտնում է 18 միլիարդ, հնան մնում է 11 միլիարդ դոլարի վրա։ Այնուհետև կասեք ինչ է եղել։ Նախ է 18 միլիարդից ուղի կեսը դուրս է գնացել։ Մենք ֆինանսավորում ենք դրսին գնալով աճող չափով։ Ինչի՞։ Որտեղ մենք վերցնում ենք փողը, բերում ենք, սկսում ենք կառուցել, սարքել։ Բայց մենք չենք մտածում, որ համապատասխանաբար ժողովրդի գնորոգությունը պիտի բարձրանա։ Մենք չենք մտածում, որ բիզնես ստրուկտուրան է պետք լինի sense խոշոր, դրանից ավելի պակաս, դրանից ավելի պակաս, դրանից մեր մոտ այսինքն միանգամից գալիս է աղքատությունը։ Այս մարդը բիզնեսմենը, որ տեսնում է, որ փող է աշխատել, եւ փողը հիմնականում խոշորի ձեռքն է, չէ՞, որ երբ որ ժողովուրդը ստանում է տրանսֆերտը, գնում է ապրանքի առում, սննդամթի առում, փողը տալիս է տեղի ունեն փողի անցում, ժողովրդի ձեռքից տարեկան 1.5-ից 2 միլիարդ դիճապով դեպի խոշորը։ Խոշորը ասում եմ, այստեղ ախպեր բիզնես անել տեղ չկա, տուն եմ սարքում, չի ծախվում, խանութ եմ սարքում, առևտուր չկա, գոցում եմ արտում, արտադրում, գնոր չկա, չի լինի եղբայր, որովհետև աճը տնտեսության, նույնիսկ այդ աճը, 20% աճը, որ հավատանք, որ կա, ինքը չի բաշխված գրագետ ձևի, հասկանում եք։ Ինքը չի կարող, ինքը աճը տեղի ունեցել սոցիալական մի շերտի մոտ, նեղ շերտի մոտ։ Ասենք մի նեղ շերտի մոտ եղել է 50-60%, մնացածի մոտ 0։ Որումը չերտեն ավելի են բևեռացվում։ Ես լիբերալ հայտնի բան է, որ ազատական Հայաստանի դեր մարդ եմ, բայց հիմա ես խոսում եմ որպես ամենաիսկական սոցիալիստ, որովհետև նույնիսկ ինձ ազատական հասների դեր մարդու համար այս ամենը իհարկե վայրենություն հիշեցնում։ Այս մասին պետք է մտածել։ Պետք է մտածել, երբ որ օրենք ենք գտնում, երբ որ օրինակ վաղը մենք քննարկելու ենք հարկային օրենսգիրքը, եւ եթե կառավարությունը չընդունես, վաղնալ չընդունես մեր առաջարկը, միանշանակ փոքր ու միջին էլեն դժելու։ Շարունակելով ձեր վիճակագրությունը եւ այս տրամաբանությունը, անցած 15 տարում 41 միլիարդ դոլարի ապրանք եւ ծառայություն է արտահանվել Հայաստանից դուրս։ Հիմա ամենապարզ հաշվարկներով անգամ սրա մի մասը, առնվազն կեսը, կարող էր մնալ Հայաստանում զբաղվածություն եւ հարկ դառնալ։ Հա, կարող էր, իհարկե կարող էր։ Կարող էր, դրա համար պետքա անել այն քայլերը, ինչ որ մենք ասում ենք։ Օրինակ, կենտրոնական բանկը մինչեւ հիմա վարկավորում է, ասենք, տոկոսակ դրույքը վերավարկավորման 7-8% է։ 6.75 է իջել այսօր։ Հա, 7.75%-ով։ Մենք 7-ը ենք ունեցել, 6.5-ը ենք ունեցել, բայց ես ուզում եմ մարս տալ։ Մենք ունենք մինուս 1.5% գնաճ, շատ վատ է։ Մենք իրոք գնանկում ունենք անցյալ տարվա համեմատ։ Կարճ սոցիալական էֆեկտ է դա տալիս, կարծես թե ժողովուրդը մի քիչ կհեվել։ Ահա որ, երբ որ տնտեսությունում կա գնանկում, այդ տնտեսությունը զարգացնել աճ տալ, պարզապես անային։ Այս գնանկման հիմնական պատճառը վարկավորման բացակայությունն է։ Կենտրոնական բանկի նախագահին, երբ որ ասում ես, այնգեր չի վարկարում, այնգեր կառավարություն քեզ էլ է վերաբերում, որովհետև նոր համանդրությամբ քո վրա էլ է դրված ֆինանսական այս պարտականությունը, այնտեղ կառավարության վրա էլ օդված կա, չէ՞։ Պատասխանելու ասում, հələ նայեք ասում, 15% ավելացել են ակտիվները, կամ 10% ավելացել են ակտիվները։ Անընդհատ բնդում ենք, մի հատ գնացեք տեսեք այդ ոնց ավելացել, նույն բիզնեսը վերավարկավորվել է, նույն չփակված վարկերը բերում վերավարկավորում նորից բան են անում։ Եվ որ կենտրոնական բանկին ասում ես, այնքեր, լավ, մի հատ էլ ուրիշ բան բացեք, ֆոնդեր, հիմնադրամներ բացեք, որտեղ տոկոս ավելի ցածր կլինի, ինքը չի ուզում բանկերի մրցակի ստեղծել։ Ինքն ասում է, Բագրատյան, փող ունես 1000 դոլար, դիր բանկ, դեպոզիտ։ Այ բանկը կորոշի վարկը, վարկավորի եւ ներդրում ասելով ես վարկավորում եմ, հասկանում եք։ Դե դա մեր նախարարներից մեկի հայտնի առաջարկն էր, նայev եթե հիշում եք, սպիկա հայերին ուղված։ Հա, տեսեք, հա, տեսեք, հասել եմ, մտածել եք։ Իսկ ես ուզում եմ կենտրոնական բանկին ասել, բայց դու ով ես, ես դեպոզիտ չեմ ուզում դնեմ։ Ես ուզում 1000 դոլարը ամենջապես տնտեսության մեջ դնեմ։ Դու ինձ եթե հնարավորությունը եղբայր։ Այդ հնարավորությունն է, որ եթե չեմ սխալում, 1602 թվականին, որ ստեղծվեց Արևելահնդկական ընկերությունը, առաջի ամենամեծ ակցիոներական ընկերությունն է եղել, հա, բրիտանական գաղութատիրությունը զորքով չի եղել, Արևելահնդկական ընկերությունը, Օստինդիան ընկերությունը, ոսմոսամորտ,
աշխարհին խելք ենք սովորեցրել 16, 17, 18, 19 դարում։ Բա մենք այսքան վայրեր ենք, որ մեր երկրում։ Պարոն Բագրատյան, նոր կառավարության ֆինանսական պարտավորություններից խոսեցիք, որոնք սահմանադրորեն ամրագրված են։ Հիմա վերջին 2 տարվա բյուջետային ցուցանիշները նայելով, նախ արդեն երկրորդ տարին է բյուջեն թերակատարվում է, անցած տարի մոտ 7%-ով թերակատարվեց, այս տարին էլ կարծես թե գոհացուցիչ չի։ Հիմա հաջորդ տարվա բյուջեի քննարկումները կառավարությունում արդեն սկսվել են եւ ուշաշնանը հավանաբար խորհրդարան կգա կառավարությունը այդ նախագծով։ Դուք ինչ եք կանխատեսում 17 թվականի բյուջեն, ինչպես վերջին տարիներին անվանվում է, հավակնոտ բյուջե է լինելու, իրատեսական է լինելու, ծախսերի վերախմբավորում է լինելու, ձեր պատկերացումը ո՞րն է։ Եթե ես այսօր վարչապետ նշանակվեի, շատ անկեղծորեն ժողովրդի առաջ խոստովանեի, որ բյուջեն ու եկամուտները աճացնելու ճար չկա, մեզ պետք են պահուստներ, մենք պետք է պատրաստենք նրան, որ 20 թվականի դեֆոլտ չլինի, մենք 20 թվականի դեֆոլտ ենք ստանալու, եթե ոչինչ չլինի։ Ուղի 20 թվականի, որովհետև առելի վճարումներ ունենք հենց այդ տարի վարտակին պարտքով։ Հիմա էլ որ դեֆոլտ լինի, հա կարող է Ռուսաստանը գա մեզ օգնի, ինչի դիմաց։ Բանի դիմաց, հա, ասենք անկախության դիմաց, մենք էլ բան չունենք ծախելու բացի անկախությունից։ Էն էլ ենք աստիճանաբար տալիս։ Կամ Միացյալ Նահանգները կան օգնեն անկախության դիմաց, Եվրոպան կան օգնեն, նո ավելի հասանելի Ռուսաստանը, որտեղ նա ավելի կենսական շահեր ունի այս տարածաշրջանում, հասկանում եք։ Պարոն Բագրատյան, մինչև կառավարության փոփոխությունը հուլիսին մի առիթով ասացիք, որ մեզ բիզնես էլիտաների փոփոխությունը անհրաժեշտ։ Հիմա դուք տեսնում եք դրա մոտավոր պատկերը, նոր կառավարությունը կարող է նոր բիզնես էլիտա ձևավորել կամ լինել։ Չէ, չէ, եթե չփոխի հարկային օրենս գիրքը ոչ։ Խոշոր բիզնեսմենը պիտի զգա, որ ինքը մոնոպոլիա չունի, որպես խոշոր ինքը վայելում է մասշտաբի էֆեկտը, որը գոյանում է խոշորի մոտ եւ որը բացակայում է միջինի ու փոքրի մոտ։ Բայց քանի որ միջինն ու փոքրը ավելի քիչ են արկվում, ինքը պիտի միջինի շունչը զգա։ Ամեն մի խոշոր պիտի զգա, որ իր հետ հազարավոր միջիններ շնչում են, հեսա պատրաստ են իրեն փոխարինել։ Առաջին փոփոխությունը, որ կանայի քարքային օրենս գրքում, ո՞րն է։ Դե, գիտեք, դա 120, հա, 120 փոփոխություն եմ առաջարկել, համ կոնցեպտն եմ առաջարկել։ Ամենաէականը, ամենասկզբունքայինը սահմանից ավելացած արժեքի գանձումը հանել։ Դա մաքսատուրք է, դա ավելացած արժեքի գանձը չէ։ Դա այն դրույթն է, որը հետևողականորեն չի ընդունում։ Հա, կարող է մեծ ամասնություն։ Դա օրինակ հաճախ նախագան էլ ասում, ասում է։ Հաշվեք էլ մեր մոտ 27%-ը։ Առանց 20-ի։ Հաշվի որ 20%-ը մաքսատուրքա դալի, 47-ը 27 չէ։ Իսկ 47-ը մեծ թիվ է։ Մեր բաները միջինը հարկերը, որ այդ ախր դեշի որ ավելացած արժեքի հարկը դու մարդիկ հետ ստանում։ 450, 460 միլիարդի, մոտ 500 միլիարդի չափով ավելացած արժեքի հարկը մենք հարցրեք Մինֆինի հրապարակի թվերը, իսկ ինչքան են հետ տարել։ Ինչքան են հաշվում։ Դա շատ կարևոր է։ Դա ես մի բան ասացի, ասում եմ 122, ես լավ չեմ հիշում, 120 թե 122 դիտողություն ունի։ Պարոն Բագրատյան, այսօր խոսվեց խորհրդարանում նաև այսպես կոչված համայնքների ֆինանսական համարտացման մասին օրինագծից։ Հայտնի է, որ դուք համայնքների խոշորացման դեմ արտահայտվող եւ հետեւողականորեն այդ թեզն առաջ տանող պատգամավորներից եք։ Կառավարությունն ասում է, որ այս թեզը իրեն արդարացրել է, ավելի արդյունավետ կառավարում է։ Դուք տեսնում եք այդ կառավարումը կամ հետաքրքրվել եք բնակիչներից։ Չէ, մենք հետաքրքրվել ենք։ Ինքը այսօրվա նախագծի վերելը նշանակում է, որ այն ինչ որ ասում են համայնքները խոշորացնելուց առաջ, թե դա ցույլ կտա ֆինանսական արցելուց էլ չի արդարացել։ Անշուշտ համայնքների խոշորացումը բերել է միջոցների փոքրիկ տնտեսման, բայց ես ճիշտ ասած ներողություն այս բառն օգտագործելու թկած ունեմ դրա վրա։ Մենք փոքր երկիր ենք, մեղրո շրջանը վերցրեք, այս արևմտյան ծայրամասը մենք ունենք, այնտեղ ասենք Նյուադինա, հետո գալիս է ինչ որ գալիս է արևմտյան ծայրամասն, ասենք Մեղրի քաղաքից հետո պարզապես մենք Լեռնաշխտայ ու Նախճավաննա։ Հիմա սրանք, այսինքն առանց այդել, որ ինդուստրիալիզացիան, ես ձեր հարցի պատասխանը դրա համար լրիվ չունեմ էլ, բերելու է նաև, որ գյուղական բնակչության տեսակարգը շարունակում է պակասել։ Դե տրամաբանությունը ուշում է, որ մայր համայնքի բնակիչները գող կլինեն քաղաքային համայնքի կամ խոշոր գյուղի, բայց միավորվողները սկսած գյուղապետից վերջացած վերջին բնակչով դժգոհ կլինեն։ Հիմա տեսեք ինչ եղավ։ Կառավարությունն ասաց՝ միանանք ստացեք, պարոն Բագրատյան, միավորվող գյուղերը կունենան գյուղապետեր, համայնքի ղեկավար եւ այլն։ Էը որ կունենան, չէիք էս բանը process-ը սկսել։ Այսինքն աշխատակազմերը պահպանվելու են։ Բայց ինչ պետք է։ Այդ մարդիկ գործազուրկ չեն մնալու։ Գյուղը որպեսի լինի, նրան պետք է 3 բան աշխարհիկ բաներից։ Անպայման դպրոց, թե՞ կստարական։
վնասովը լինչովը նի աշխարի բոլոր երկրները դպրոցը պահում են, դպրոցը իրա մեջ ստրուկտուրա ապրազույշի բանա, տարր է պարունակում, այսք սոցիալական տարր, եթե դպրոց կա, ունեմ գյուղում կա ինտիլիգենցիա, գոնը մի քան ինտիլիգենտ մարդ, գյուղը պետք է ունենա գյուղապետարան, և գյուղը պետք է անպայման ունենա առաջնային բժշկություն. Ասենք եկեղեցու բանի մասին չեմ խոսում, այդ այլ ոլորտ։ Մեր հարյուրավոր գյուղեր, պարոն Բագրատյան, իրենց գյուղապետարանների աշխատավարձերն ավելին են, քան համայնքի բյուջեն, ինչի մասին է խոսքը, այսինքն այս գյուղերը պահելու չէ նաև խնդիրի առաջ։ Հա, բայց ես ինչ եմ ուզում ասել, այտենց չի, որ ասենք Ռուսաստանում Ուրալում կա մի գյուղ, բայց Ուրալից մինչև սահման 3000 կիլոմետր է։ Մեր ցանկացած գյուղից, ասենք Զանգեզուրի տարածաշրջանի, մինչև սահման մի քանի տասնյակ կիլոմետր, բոլորը սահմանային են։ Գնում ես մտնում ես Սիսիան, ձախից Գորհայքն է սահմանային, ամենանեղ տեղն Հանրապետության, իշնում ես ներքև Սառնաղբյուրը, Սառնակունքը սահմանային են, հասկանում եք։ Տավուշում էլ չասենք։ Մենք պիտի հասկանանք, որ օրինակ իմ մոտեցումը լրիվ այլ էր, այդ սահմանային գյուղերին որպեսզի մարդիկ մնան, կոոպերացիան զարգացնել, և տղամարդկանց, և ծառայություն կրելու ունակ կանանց, ամսական միջին հաշվով 20,000 դրամ տալ, բայց պայմանով, որ տարեկան 1 ամիս, 15 ամիս իրանք կվարժվեն, նրանք պետք է կարողանան դիմանալ դրան։ Մենք ցանկացած տեղից կարող են մեզ հարվածել, նեղ հարվածել, ասենք հատկապես Զանգեզուրի հետ հատվածում կտրել, ոնց որ վիզը լինի Հայաստանի ու վերջացնել պատմությունը։ Պարոն Մագրատյան, խնդրեմ նաև շատ կարճ ավարտել։ Ես ուզում եմ նաև ասել, որ այդ բոլոր համայնքները, որ այդքան մենք փող էինք տալի, որ այդքան բողոքում էին, այդքան բողոքում էին, ասենք այդ պետությունը տալիս էր 70-75 միլիարդ դոտացիա, չնայած ընդամենը խոսքը վերաբերում է մի 25-30 միլիարդի մասին, դա կազմում է մեր բյուջեից ախսեր 2%-ը։ Չկարծեք, որ ես մեծ գումարների մասն եմ խոսում, և ավելի լավ էր այդ 2%-ն ունենալ և գյուղերը տեղերում նստած լինեին։ Պարոն Մագրատյան, վերջին հարց, շատ կարճ պատասխանի ակնկալիքով, այսօր Կենտրոնական բանկը իջեցրեց վերաֆինանսավորման տոկոսադրույքը 0.5%-ային կետով, մամուլում կարծիքներ էին շրջանառվում, որ սա կարծես համերաշխության քայլ է նոր կառավարությանը նոր վարչապետին, այսպիսով 6.75 է հիմա, ձեր գնահատականը սրա սպասվող հետևանքներին։ Նոր վարչապետին խորդ կտայի չխափվել այդ 0.5%-ով, նախ 7.75, մենք 7 էլ ենք ունեցել, 6.5 էլ ենք ունեցել, մի 7-8-9 տարի առաջ։ Երկրորդը վարկավորում չկա տնտեսության։ Դե պատճառաբանում են գնանկումով։ Հա, եւ երրորդը գումարը ասես պիտի դատես, իրական վերաֆինանսավորման տոկոսադրույքը սա է, 7.75 գումարած 1.6 գնանկում, այսինքն 8.75, 9.35, այսինքն իրական տոկոսադրույքը ավելի բարձր քան անցյալ տարի։ Այնպես որ Կենտրոնական բանկի մեր հարգարժան ղեկավարներն ուզում են ասել, կուզենայի ասել, հարիվ չկա, մենք ամեն ինչ հասկանում ենք։ Դե Կենտրոնական բանկն ասել էր, որ անցած տարի նույն ժամանակահատվածում 16 թվականի օգոստոսին գնաճ կար 0.2 կարծեմ տոկոսային կետով, հիմա գնանկում կա 0.1։ Այո, իրանք հասցրին սրան գնանկումի, սասարպելի բան արա, չէ, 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 օգոստոսի մի ամսվա գնանկումը, գումարային գնանկումը հունվար, սեպտեմբեր, հունվար, օգոստոսը, անցած տարվա հունվար, օգոստոսի նկատմամբ 1.6%-ական է, դա սարսափելի է, դա մեծ ճգնաժամ է։ Վաղ ինչպես եք քվեարկելու, պարոն Բագրատյան, կառավարության կառուցվածքային փոփոխությունները։ Դե թող դրան ասեն, եթե որևէ բան հաշվի են առել, կմտածեմ, եթե հաշվի չեն առել։ Սկզբունքայինը որն է, որ դիտողությունը կպնդեք մինչև վերջ։ Ազգային ժողովի նախագահն ասաց, որ ձեր դիտողությունները անպայման հաշվի կառնվեն առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում։ Որն է այդ ընթացքը։ Ես ունեի 4 դիտողություն, դե հիմա որ ասեմ սկզբունքայինը։ Ճիշտ անվանում կուզենայի էկոնոմիկայի նախարարության, բառը էկոնոմիկա մնար։ Կուզենայի, որ բնական պաշարներով բնապահպանությունը միավորվեի, կուզենայի, որ էներգետիկան ճիշտ է, բայց արդյունաբերությունն էլ ու ինովացիաներն էլ մտցնեին այդտեղ, բնական պաշարները հանելուց հետո, եւ ես շատ եմ կասկածում, այս մի քիչ ավելի թեթև դիտողությունը, բայց մի քիչ շատ է սիրտս կախ քաղաքաշինության նախարարության վերածվում, ես վախենում եմ դրանից։ Եթե դրանք հաշմի չառնեն, դուք դեմ եք քվեարկելու այս նախագծին։ Դե հա, բայց ինչ անեմ։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Այսօր երկրի հարցի տաղավարում Հայաստանի նախկին վարչապետ, ՀԱԿ խմբակցության պատգամավոր Հրանտ Բագրատյանն էր։ Հաջողություն։